Երեկո բոլորի իմ ձայնը բոլորիդ մոտ լսվում է, ինչպես է տրամադրությունը։ Մեզ մոտ գերազանց է, որովհետև մենք երեկ կատալոգ ենք փակել և այսօր ունենք նոր ստատուսներ, մարդիկ, ովքեր որ հաջողության են հասել ցանցային մարքեթինգի ոլորտում։ Ես այսօր խոսելու եմ նրանց մասին, ներկасնելու եմ ձեզ նրանց կատարած աշխատանքը, ներկасնելու եմ այդ մարդկանց և իհարկե ներկасնելու եմ թե ինչպես եղավ, որ այդ մարդիկ կարողացան հաջողել ցանցային բիզնեսում։ Լսում եք իմ ձայնը։ Խնդրում եմ արձագանքեք, տեսնեմ ձայնի հետ կապված ամեն ինչ նորմալ է, եթե կարգին է, սկսենք։ Ողջույն բոլորին, ողջույն, ողջույն։ Շնորհակալ եմ շատ Հասմիկ ջան, որ կարողացար քո ժամանակից տրամադրել և մտնել։ Շատ լավ գիտեմ, ինչ կարևոր հանդիպման ես այս պահին։ Շնորհակալ եմ շատ, շատ լավ։ Ինչպես նշեցի, մենք կիրակի օրը փակել ենք կատալոգը, իսկ դա ինչ է նշանակում։ Ինձ ճանաչող նույն գործով, ինչով որ ես եմ զբաղվում, այսինքն ցանցային բիզնեսով զբաղվող մարդիկ գիտեն, որ յուրաքանչյուր 21-րդ օրը, երբ որ մենք փակում ենք կատալոգ, դա նոր հրաշքների ծնունդ է լինում մեր ստրուկտուրայում, մեր խմբում։ Նոր մարդիկ, ովքեր որ տեսնելով և հավատալով իրենց նաստավնիկին, կարողացել են իրենց գործունեությունը ծավալել, կարողացել են հաջողել ցանցային բիզնեսում։ Նախորդ կատալոգ ինքը բացառություն չկազմեց, մենք ունեցանք բում ստատուսներ, մենք ունեցանք մարդիկ, ովքեր որ հաստատեցին իրենց տնօրենի ստատուսը, այդ թեմայով մի փոքր ուշ, ես հատիկ-հատիկ բոլորին կներկայացնեմ, բոլորին անհատակ շնորհավորանքներ կուղեմ, սակայն մինչ այդ ուզում եմ ձեզ ներկայացնեմ, վստահ եմ, որ ձեզ էլ հետաքրքիր կլինի, թե ինչպես է պատահում, որ ինչ որ մեկը ցանցային բիզնեսում հաջողում է, իսկ մարդիկ մտածում են, որ ցանցային բիզնեսում հաջողել հնարավոր չէ։ Գիտեք, մենք բոլորս ուզում ենք լավ ապրել։ Մեր բոլորի երազանքներում կա ունենալ լավ մեքենա, լավ բնակարան, ունենալ շատ փող, շրջագայել, սակայն բոլորիս թվում է, որ այդ ամենին հասնել ինքը ռեալ չէ։ Ինչու՞, որովհետև մեր ենթագիտակցության մեջ, մեր մտածելակերպի մեջ մտած է, որ ցանցային բիզնեսում հաջողել կարող են միայն հատուկենտ մարդիկ։ Ցանցային բիզնեսում աշխատում է խնամի ծանոթ բարեկամ կապը, ցանցային բիզնես ընտրյալների համար է, և բացի դրանից, նաև այսքանով հանդերձ միշտ մարդկանց մեծամասնությունը մտածում է, որ ցանցային բիզնեսն ինքը ռեալ աշխատանք չի, ցանցային բիզնեսում հնարավոր չէ գումար վաստակել, և դա պահանջում է հատուկ ջանք ու եռանդ։ Հատուկ ջանք ու եռանդի հետ կապված միանշանակ համաձայն եմ, սակայն այն, որ ցանցային բիզնեսում կարող են հաջողել միայն հատուկ մարդիկ և ծանոթ մարդիկ, դրա հետ համաձայն չեմ։ Այսօր ես վստահ կարող եմ ասել ձեզ, և վստահ եմ բոլորին, որ ցանցային մարքեթինգը, ցանցային բիզնեսը աշխատանքի միակ ռեալ տարբերակն է։ Կարող են բերել ձեզ օրինակ։ Ենթադրենք, մենք ուզում ենք ունենալ մեր սեփական խանութը։ Մենք ուզում ենք բացել խանութ, հիմնել բիզնես կամ գործարան, կապ չունի։ Թեկուզ ծաղիկների ինչ-որ վերամշակման կետ, թեկուզ հագուստի խանութ։ Մեզ ինչ է պետք նախնական։ Մեզ նախնական պետք է գումար։ Ներդրում կատարելու, տարածք վերցնելու, աշխատակիցներ վերցնելու և որպեսի ամեն ինչ օրինական կարգով լինի, նաև հարկային դաշտում գրանցվելու համար, այսինքն մեզ նախնական պետք է գումար սեփական գործ սկսելու համար։ Այդ դեպքում, եթե մարդը չունի գումար գործ սկսելու համար, այնպիսի գործ, որ հարց է դեռ կհաջողվի, հարց է դեռ մեր ներդրածը մեզ կտա եկամուտ և որքան ժամանակ հետո մեզ կտա եկամուտ և առհասարակ, օրինակ, ամսական, ու քիչ եմ ասում, հա, ամսական $1000-ից սկսած եկամուտ ունենալու համար ինչ բիզնես դնել, կամ $5000, կամ $10000, թող լինի $20000, ցանցային բիզնեսում դա երազանք չի, ցանցային բիզնեսում անգամ $20000 վաստակելը դա նորմալ է, որտեղ դա իրական է, դա քեզանից է կախված։ Երբ կտա մեր սեփական բիզնեսի հիմնումը, խանութի բացումը օրինակ, մեր ցանկալի եկամուտի չափը, սա հարց է ու հարց հարցով կտա, թե չկա։ Բայց մեր շրջապատում կան լիքը մարդիկ, ովքեր որ չունեն գումար, բայց ցանկանում են ստեղծել իրենց սեփական բիզնեսը։ Ինչ է, նրանք պետք է նստեն սպասեն գումարի։ Այստեղ գալիս է օգնության ցանցային մարքեթինգը, ցանցային բիզնեսը, որտեղ ցանցային բիզնեսը նրանց համար է, ովքեր որ չունեն գումար, սակայն ցանկանում են ունենալ։
շատ եկամուտ։ Հիմա տեսեք, ցանցային մարքեթինգն ինձ ներկայացնում է մարդկային հարաբերությունների շրջանակ։ Ցանցային մարքեթինգում ոչ բոլորն են կարող լիարժեք հաջողել։ Գիտեք ինչի, որովհետև կան մարդիկ, ովքեր որ իրենց հպարտությունը թույլ չի տալիս մարդկանց ներկայացնել լավը, ներկայացնել դրականը, ներկայացնել որևիցե մի կոսմետիկ միջոցի դրական ազդեցությունը, խոսել ինչ-որ օրինակ առողջ ապրելակերպի մասին։ Մարդիկ իրենց համար դա իրենց հպարտությունից վեր են ներկայացնել, եւ եթե դուք գտնում եք, որ ձեզ համար նեղություն է մեկ հոգու ավել ներկայացնել ձեր բիզնեսը, ձեզ համար նեղություն է, որ դուք բաբերլիկի մասին չեք կարող անծանոթ միջավայրում խոսել, ուստի սիրելիներս, դուք բնականաբար այս աշխատանքում չեք կարող կանալ, որտեվ ցանցային մարքեթինգը կլինի դա ֆոբերլի, կլինի դա մեկ այլ ինչ-որ ընկերություն, դա այդքան էլ էական չի։ Այստեղ էական այն է, որ դուք պետքա ներկայացնեք դա, դուք պետքա ծառայություն մատուցեք, դուք պետքա մարդկանց հետ շփվեք, մարդիկ, ովքեր որ տարբեր բնավորության տեր մարդիկ են, ովքեր որ տարբեր մտածելակերպով են ուշտված, լավ։ Եվ եթե ձեր արժանապատվությունից վեր է տվյալ մարդկանց ինֆորմացիա տրամադրելը, ներկայացնել ու դրական էներգիա հավորտելը, բնականաբար դուք պետք է մտածեք, որ ցանցային բիզնեսը դա ձերը չի։ Ցանցային բիզնեսում հաջողության են հասնում ուժեղ կամքի դեր մարդիկ։ Մարդիկ, ովքեր որ պատրաստ են անընդհատ խոսել, անընդհատ դրականը տարածել իրեն շուրջը, անընդհատ զարգանալ եւ զարգացնել իրենց թիմակիցներին, որովհետեւ իրականում քիչ է դեռ թիմ ստեղծելը, նաեւ պետք է տվյալ թիմի զարգացմամբ զբաղվելը, ու դա շատ կարեւոր է։ Հիմա տեսեք, մարդիկ, ովքեր որ մտածում են, որ ցանցային բիզնեսը ինքան հեշտ աշխատանք է, սպասի գրանցվեն, հիմա օթից փող կկապվի եւ մենք աշխատենք, իրականում դա այնպես չի, որովհետեւ ցանկացած տեղ, որտեղ որ դուք մտնում եք աշխատանքի, դուք ունեք հստակ գործողությունների գրաֆիկ, դուք գիտեք դուք ինչ պետք է անեք, որի համար դուք գումար կստանաք։ Ի տարբերություն մնացած բիզնեսների, որտեղ որ դուք ձեր ստաբիլ գործողությունների դիմաց տանում եք ստաբիլ եկամուտ, ցանցային մարքեթինգում նման խնդիր չկա, որովհետև ցանցային մարքեթինգում եկամուտի աղբյուրն անսպառ է, սակայն այստեղ նաև օթից կախված փող չկա։ Այստեղ կա շատ փող աշխատող մարդու համար։ Ես հասկանում եմ, որ թունիմացության մեջ կարող են գցել ձեզ Facebook-ում, Instagram-ում եւ սոցհարթակներում բազմաթիվ պոստեր, որտեղ որ գրված է, որ համեցեք ցանցային բիզնեսի աշխատանք, ոչինչ չեք անելու, գումար եք վաստակելու, սակայն կարծում եմ բոլորս հասուն մարդիկ ենք եւ պետք է հասկանանք, որ ձրի պանիրը միայն թակարդում է լինում։ Ինչպես է հնարավոր վաստակել շատ գումար առանց աշխատանք կատարելու։ Դա ուղղակի հնարավոր չի։ Հիմա տեսեք, որպեսզի ցանցային մարքեթինգում դուք կարողանաք աշխատել եւ զարգանալ ցանցային մարքեթինգում, ապա դուք ամենաառաջինը պետք է հասկանաք, ի՞նչ է դա։ Դա ձեզ անհրաժեշտ է, թե չէ։ Դուք ուզում եք դա ունենալ, դուք պատրաստ եք դրան, դուք պատրաստ եք փոփոխելու ձեր, պատրաստ եք փոխել ձեր մտածելակերպը, որովհետեւ ինքն իրականում, այո, պետք է փոխել մտածելակերպը։ Դա մտածելակերպ, ծանր մտածելակերպ ունեցող մարդկանց համար բնականաբար ցանցային մարքեթինգում աշխատելը դժվարություն պետք է առաջացնի։ Իսկ եթե դուք պատրաստ եք ժամանակ տրամադրելու, սովորելու, զարգանալու, ձեր իմացածը փոխանցելու, բնականաբար ձեր գործը կհաջողի։ Հասարակ օրինակ բերեմ, մեզանից յուրաքանչյուրը որոշ ժամանակահատված սովորել է մասնագիտություն ձեռք բերելու համար։ Մենք գնացել ենք համալսարան, մենք սովորել ենք համալսարանում, ոմանք 4 տարի, ոմանք 5 տարի, ոմանք մագիստրատուրան հաշված նաև 7 տարի, չէ՞։ Մենք սովորել ենք, որպեսզի ձեռք բերենք մասնագիտությունը եւ տվյալ մասնագիտությամբ աշխատենք եւ գումար վաստակենք։ Մենք տվել ենք գումար դրա համար, համալսարանում սովորելու համար մենք վճարել ենք։ Վճարել ենք մի բանի համար, որ հարց էր, համալսարանն ավարտելուց հետո մենք տվյալ մասնագիտությամբ աշխատանք կգտնենք, թե չենք գտնի, բայց մենք միևնույն է դրա համար վճարել ենք, մենք սովորել ենք դրա համար։ Եվ ինչու, օրինակ, բժիշկը մասնագիտություն է, վարսահարդարը մասնագիտություն է, ուսուցիչը մասնագիտություն է, CTV-ը մասնագիտություն չէ։ Ո՞վ է ասել։ Նույն հաջողությամբ մասնագիտություն չէ այն ամեն ինչ, ինչը որ մենք սովորել ենք։ Դա գուցե, տեսեք, ես ավարտել եմ սոցիոլոգիայի բաժինը, ես ունեմ 2 մասնագիտություն, նաև սոցմանկավարժեմ, բայց եթե ես այսօր իմ ընտանիքի հիմնական եկամուտը վաստակում եմ ցանցային մարքեթինգի տարբերակով, ես որպես առաջնային մասնագիտություն ինձ համարում եմ ինձ համար
դա սիտիվիկ լինելը ու նույնը նաև խորհուրդ եմ տալիս ձեզ, որովհետև եթե դուք այսօր օրինակ բժիշկ եք կամ կոսմետոլոգ եք կամ վարսահարդարեք, սակայն ձեր մասնագիտությունը ձեզ եկամուտ չի վերում, իմաստը համարել, որ դա ձեր մասնագիտությունը, դեր կյանքի ընթացքում մենք մեր հմտությունները կիրառելով մենք փոխում ենք մեր մասնագիտությունը եւ դա ձեռք ենք բերում նոր հմտություններ, որը որ մեզ արդեն տալիս է եւ հաց եւ ջուր։ Հիմա քիչ է իմանալ, հասկանալ, նաեւ պետք է սովորել այդ ամեն ինչը կիրառել, որովհետեւ եթե դու իմանաս ինչա, իմանաս ամեն ծակուցուկ, ամեն մանրուկ, սակայն դա պահես քո մեջ եւ չկիրառես, բնականաբար դա ոչ մի օգուտ էլ քեզ չի տալու։ Հետեւաբար, եթե ցանկանում եք, որ ձեր գործը ցանցային մարքեթինգում ծաղկի, դուք նաեւ պետք է սովորեք ստեղծել ուժեղ թիմ։ Ուժեղ թիմ ասված դա ինչ է, երբ որ դուք հրավիրում եք 10 հոգի, 20 հոգի, 100 հոգի, այստեղ գիտեք կարևոր չի մարդկանց քանակը, կարևորը թե դուք ձեր վերած մարդկանց ինչպես եք կարողանում տրամադրել եւ ուղղորդել աշխատանքի։ Այստեղ կարևոր է որակը։ Ես ինչպես որ նշեցի Don File-ի 10-10-0-ի վրա գրքի կարևորությունը ցանցային մարքեթինգում, նաեւ հարկ եմ համարում նշեմ, որ տվյալ գրքի մեջ 3-րդ դասի շրջանակներում ներկայացնում է 3 նավակի պատմություն. դատարկ նավակի, արտերտյան նավակի եւ ոսկյան նավակի պատմություն։ Եթե մենք կարողանանք գտնել նավակներ, ովքեր որ ոսկյա են, ոսկյան նավակները, նավակները դրանք այն մարդիկ են, ովքեր որ իրենց դրական էներգիայով, իրենց պոզիտիվությամբ, իրենց խարիզմայով կարողանում են իրենք առաջ գնալ եւ նաեւ ձեզ մոտիվացնել, հա, որակ են տեղով ապահովում այդ մարդիկ, ապա մեր գործը, բոլորի գործը տվյալ դեպքում հաջողում է։ Սակայն պետք է խոստովանել, որ իրականում շատ հաճախ լինում են դեպքեր, երբ որ մարդիկ իրանք նեգատիվ են տարածում, բացասական են տարածում, եւ ինչպես աշխատել այդ միջավայրում, երբ որ անընդհատ տեսում ես դու նեգատիվը, անընդհատ բացասականը։ Ոստի ինչ իմաստ ունի գրանցել 100 հոգու, եթե դու 100 հոգու հետ չես կարող միևնույնը աշխատել եւ 100-ն էլ չեն աշխատելու։ Իրականում սիրելիներս, հրավիրեք ընդամենը 2 հոգի մարդ, աշխատեք այդ 2-ի հետ, այնուհետև զարգացնելով տվյալ 2 հոգու, կարող եք նաեւ հետո նորից վերել 2 հոգի եւ աշխատել այդ 2-ի հետ։ Թիմային աշխատանքում, թիմային աշխատանք ասելով մենք հասկանում ենք մեկը բոլորին, բոլորը մեկին սկզբունքը, երբ որ ինչ որ մեկին պետք է աջակցություն, եւ մենք կարողանում ենք տալ այդ աջակցությունը եւ օգնել այդ մարդկանց։ Կարևոր է, որպեսզի դուք ցանցային բիզնեսում հասկանաք եւ ընդունեք մի կարևոր կետ, որ դուք պետք է դառնաք լիդեր եւ ձեր թիմում գտնեք եւ աճացնեք շատ-շատ լիդերների, որովհետեւ միայն ձեր գումար աշխատելով, միայն ձեր գումար վաստակելով չի նշանակում, որ ձեր գործը հաջողել է։ Այնտեղ լիքը մարդիկ այսօր ձեզ տեսնելով, ձեր օրինակին հետևելով գալիս են եւ ձեր թիմում են գրանցվում։ Ինչպես որ ժամանակին ես տեսնելով իմ նավտավիկի օրինակը, հավատալով նրա փորձին, գրանցվել եմ ու հաջողել եմ այս բիզնեսում։ Նույնը նաեւ իմ ստրուկտուրայում, նույնը նաեւ իմ թիմակիցների ստրուկտուրայում եւ ձեր ստրուկտուրաներում։ Մարդիկ ձեր սեփական օրինակը տեսնելով, ձեզ վստահելով գալիս են ձեր ստրուկտուրա, ուստի կարևոր է, որպեսզի դուք տվյալ մարդկանց այնքան էներգիա տակ, այնքան ուժ տակ, հավատ տակ սեփական գործի նկատմամբ, որ նրանք անպայման փորձեն ու հաջողեն։ Տեսեք, այստեղ լիդեր դառնալու մեջ շատ կարևոր է, որպեսզի տեսականը գործնականի հետ կարողանանք համադրել։ Ինչ է սա նշանակում։ Կան մարդիկ, ովքեր որ լիքը ինֆորմացիայի են տիրապետում բիզնեսի հետ կապված։ Կան մարդիկ, ովքեր որ միայն գործնականն է իրենց մոտ ստացվում։ Այսինքն, բերում ենք մարդիկ, լիքը մարդիկ միայն գրանցում ենք, այդ մարդկանց չենք ուսուցանում։ Մարդկանց կատեգորիա էլ կա, որ միայն տալիս է ուսուցում։ Սա ցանցային բիզնես է, սա մեր մարքեթինգ պլանն է, սա մեր ապրոդուկցիան է։ Սակայն, եթե դուք ուզում եք, որ ձեր գործը հաջողվի, դուք պետք է 2 ուղղությունը կարողանաք իրար հետ տանել։ Մենք հիմա աշխատում ենք այդ սխեմայով։ Հիմա մեր ստրուկտուրայում, սիրալիներս, եթե մարդը գալիս է եւ որոշում է, որ ինքը պետք է զբաղվի բիզնեսով, առանձին ուսուցում է իրականացնում տվյալ մարդուն ներկայացնելով բիզնեսի հնարավորությունները։ Եթե մարդը որոշում է, որ ինքը ուղղակի գնորդ է, մարդուն թողնում ենք հանգիստ եւ որպեսզի նա զբաղվի ուղղակի իր գնումներով։ Կան մարդիկ, ովքեր որ 3 տարի, 5 տարի գրանցված են բիզնեսում։ Երբ որ դու այդ մարդուն հարցնում ես, ասում ես, Ազիզ ջան, օրինակ, ինչի դու գումար չես վաստակում կամ ինչքան ես վաստակում, մարդը ասում է, ես դեռ սովորում եմ։
Ինչի մասին է խոսքը, եթե դու 3 տարի է, 5 տարի է, դու գրանցված ես ու դու դեռ ասում ես, որ դու սովորում ես։ Իսկ դու սպասում ես ինչ-որ մի բանի կամ սպասում ես, որ քո փոխարեն ինչ-որ մեկը ինչ-որ բան պետք է կատարի։ Եթե դու դեռ լիարժեք, քո գործին չես տիրապետում, ուրեմն ավելի լավ է կամ հեռանալ ցանցային բիզնեսից, կամ եթե աշխատում ես, ապա աշխատես ինչպես որ հարկն է, որպեսի կողքից տպավորություն ստեղծվի, որ մարդը 5 տարի է գրանցված է, սակայն նա ոչ մի հաջողություն չունի։ Ու արդյունքում մեղավոր են դուրս գալիս ընկերությունը, մեղավոր է դուրս գալիս նաստավնիկը, մեղավոր է դուրս գալիս մարքեթինգ պլանը, որովհետև լավը չէ, ոչ մեկ լավը չէ, ոչ մեկ նրա պահանջները չբավարարեց։ Նրանք, տեսեք, մարդիկ կան, ովքեր անդամ տեղից տեղ են տեղափոխվում, փնովելով էս ամեն ինչը։ Մարդիկ էլ կան, որ գրանցվում են և զբաղվում են կոնկրետ վաճառքով։ Կան սիտիվիկ վաճառողներ։ Իրականում Faberlic ընկերությունը վաճառք առաջարկել չի առաջարկում վաճառքով զբաղվել։ Դա մարդկանց ընտրությունն է, ովքեր որ ցանկանում են տեղում գումար վաստակել, ովքեր որ ուզում են տեղում ակնթարթորեն տեսնել իրենց գումարը և նախընտրում են վաճառքի տարբերակը, սակայն իրականում վաճառքով զբաղվողները հիմնականում երկար չեն կարողանում զբաղվել ցանցային բիզնեսում, նրանք շատ շուտ փոխվում են եւ արդյունքում իրենց աշխատանքը, նու այն ամեն ինչ ինչ որ անում են, հա, վաճառքը տուժում է։ Տեսեք, եթե դուք որոշել եք զբաղվել ցանցային բիզնեսով, ապա դարձեք ձեր գործի պրոֆեսիոնալը, սովորեք, դիապետեք, հմտացեք։ Գիտեք, արդյունքը կտա ձեզ այն, որ դուք կունենաք ձեր երազանքները արդեն իկատարածված, դուք կունենաք եկամուտի անսպառ աղբյուր և չեք կանգնի այն փաստի առաջ, որ ցանցային բիզնեսը դա ձերը չէ։ Իրականում սա ընդհանրապես թե դուք ինչպես կվերաբերվեք գործին։ Ես ձեզ կարող եմ հասարակ մի օրինակ տրել։ Ենթադրենք, ֆուտբոլի հավաքականի ամենալավ ֆուտբոլիստը մենակով փորձում է պայքարել մի ամբողջ թիմի հետ։ Դուք ինչպես եք կարծում, այդ մարդը կկարողանա միայնակ հաղթել մի ամբողջ թիմի, եթե անգամ նա լավագույն ֆուտբոլիստն է։ Նա պետք է միաժամանակ լինի և դարպասապահ, և հարձակվող, և պաշտպանող, և հազար ու մեկ ֆունկցիա կատարի, ու բնականաբար արդյունքում ինքը չի կարա հաղթի մի ամբողջ թիմի։ Ինչ կլինի, կկործանվի, ու ինչ կմտածի, կմտածի, որ ֆուտբոլը իրենը չեր։ Միջդեռ ոչ թե ֆուտբոլը իրենը չէր, ընդհանրապես ինքը միայնակ էր փորձում պայքարել թիմի դեմ։ Մեզ մոտ միայնակ պայքարողներ չկան, մեզ մոտ թիմային աշխատանք է, եւ թիմային աշխատանքի արդյունքում 6-րդ կատալոգում Ավակյան Հասմիկի ստրուկտուրան կատարել է 60,000 բալի ապրանքաշրջանառություն, որի արդյունքում իմ սիրելի նաստավնիկը սուտակե տնորեն է եւ ես նրանց շնորհավորում եմ, մաղթում եմ։ Միայն ու միայն բարգավաճում, սիրելի Հասմիկ ջան, մաղթում եմ, որ քո ստրուկտուրայի բալերը զրոներով ամեն կատալոգում ավելանան, որպեսզի ամեն կատալոգում քո ստրուկտուրան ունեն նոր տնորենի ծնուններ, ովքեր որ հավատալով քեզ, ովքեր որ քո սեփական օրինակը տեսնելով եկան եւ ընտրեցին ցանցային բիզնեսը որպես մասնագիտություն եւ հմտացան, մասնագիտացան այդ աշխատանքի մեջ։ Քո օրինակին հետևելով ինքս այսօր զբաղվում եմ եւ իմ տան հիմնական եկամտի աղբյուրը դիտելով որպես Faberlic-ը, ես հպարտությամբ ամեն առիթի նշում եմ, որ Faberlic-ի գործում իմ հաջողության գրավականը Ավակյան Հասմիկի փորձն էր։ Շնորհավորում եմ Հասմիկ ջան քեզ, ցանկանում եմ միայն ու միայն վերելքներ ստատուսներով միջև գեներալնի պարտնյոր, որովհետև դու դրան արժանի ես, դու դա կարող ես, մենք էլ քո հետևից անպայման օգնելով, աջակցելով, իրար թիմային աշխատանք կատարելով, մենք անպայման պետք է այդ ստատուսը ունենանք, Հասմիկ ջան։ Համբուրում եմ, թող այս ստատուսը լինի նվազագույնների նվազագույնը, թող այս բալերը լինի ամենաքիչը, անգամ նավիչոկի մոտ դու անցած կատալոգում ինչքան բալ որ կատարել ես, թող նավիչոկի մոտ դա լինի մինիմալը։ Մենք մեր թիմում, ինչպես որ ես ունեցա վառ օրինակ Ավակյան Հասմիկին, հավատալով, տեսնելով, սեփական օրինակը զգալով սկսեցի աշխատել, իմ սեփական օրինակին հետևելով մեր ստրուկտուրայում գրանցվեց մի աղջիկ, ով այն ժամանակ դեռ 2 բալիկների մամա էր և որոշեց զբաղվել ցանցային բիզնեսով։ Երբ որ ծնվեց մեր սիրելի Անի 3 բալիկը, Մոնթեն մի լույս բերեց Անիի կյանք, որ Անիի համար ցանցային բիզնեսում աշխատելը դարձավ ճակատագրական։ Նա հստակ որոշեց
հստակ ժամանակ սկսեց տրամադրել բիզնեսին եւ շատ կարճ ժամանակահատվածում Շավերդյան Անին դարձավ տնօրեն Faverlic ընկերությունում, բացեց իր տնօրենի ստատուսը երկար աշխատանքով, քրտնաջան աշխատանքով, անջան շնորհավորում եմ, թող քո տնօրենի ստատուսի բացումը լինի օրինակ բոլորի համար, ովքեր որ մտածում են, որ երեք երեխա ունենալը դա հնարավորություն չի, ինչ որ այլ գործնություն ծավալելու համար։ Ընկերներ ջան, Ավագյան Հասմիկը եւս ունի 3 բալիկ, Շահվերդյան Անին եւս ունի 3 բալիկ։ Դեռ ինչքան մենք 3 բալիկ ունեցող մամաների պետքա շնորհավորենք մեր այսօրվա ուղի եթերի ժամանակ։ Ինքս ունեմ 2 բալիկ։ Երեխաները պատրվակ չեն չաշխատելու համար, երեխաները առիթ են աշխատելու համար։ Ու Անի ջան, շնորհավորում եմ քեզ, որովհետև քո քրտնաջան աշխատանքը տվեց ցանկալի պատուղներ։ Ու ես ուզում եմ, որ ամեն կատալոգ քո բալերը գնալով միայն ու միայն աճեն քո բալիկների համար, քո ընտանիքի համար։ Թող լինի հաջողություն, թող օրհնվի այն աշխատանքը, որը որ սկսել ես կատարել։ Ես քեզ, քո թիմին, բոլորին, ովքեր որ սկսել են ցանցային բիզնեսով աշխատել, բոլորին մաղթում եմ հաջողություն, ընկերներ։ Ստեղծեք, զարգացրեք ձեր բիզնեսը, որովհետև դուք ոչ մի այլ բիզնեսում չեք կարողանալու ունենալ այն եկամուտը, որը որ ձեզ տալիս է ցանցային բիզնեսը։ Շավերդյան Անի ջան, համբույրներս, Շավերդյան Անիով մեր ստատուսները չեն վերջանում, մենք ունենք փող տնորեն մեր ստրուկտուրայում, անցած կատալոգը բում է եղել մեր ստրուկտուրայում։ Վարսեգյան Շողի ջան, մարդ, ով դրեց իր առջև նպատակ ու ամեն կատալոգ սիրով պճիճկան դնելով, յուրաքանչյուր ստատուսը բացելով, հասկանալով ու ամեն անգամ հաջողության սանդղակով 1 աստիճան բարձրանալով ձգտում է հասնել ոչ թե տնօրենի ստատուսին, այլ ավելին։ Շողի ջան, շնորհավորում եմ քեզ փող տնօրենի ստատուսը բացելու կապակցությամբ։ Մեղմնավեր կատալոգ եմ մաղթում քեզ համար, թող լինի նոր ձեռքբերումների կատալոգ այսու հետ եւ երբեք ու երբեք հետ նահանջ չլինի։ Սիրում եմ քեզ անչափ, գնահատում եմ քո կատարած աշխատանքը, քո աշխատասիրությունը ու քո նվիրումը քո թիմի հանդեպ։ Եղեք ջան, սա ամեն ինչը թիմային աշխատանքի արդյունք է։ Նաստավնիկն իր թիմին է օգնում, թիմը նաստավնիկին է օգնում, որի արդյունքում ծնվում են տնօրեններ, փող տնօրեններ, լիդերներ, ավակ լիդերներ, ավակ լիդերների շարքը համալրվում է նոր ավակ լիդերով Գալստյան Մարինեյով։ Մարջան, շնորհավորում եմ, քո մարդ տեսակը գիտես ինչքան շատ եմ ես հավանում, դրական, համեստ, սուսիկ, փուսիկ Մարինեն ավակ լիդերի ստատուսում շատ ուրախ եմ քեզ համար, Մարինե ջան, որովհետև դու իրոք արժանի ես դրան։ Շնորհավորում եմ, բոլորդ եք արժանի, երեխեք ջան։ Յուրաքանչյուրը ձեր ընտանիքի լույսն է, կապ չունի, որ դուք այսօր մեծամասամբ կանայք են ցանցային բիզնեսում աշխատում։ Գուցե տվյալ ժամանակահատվածում ընտանիքի հաջողության լույսը կնոջ միջոցով է փորձում փոխանցվել տվյալ ընտանիք։ Պետք չէ նստել ու մտածել, որ մենք գինենք, մենք չպետք է աշխատենք, մեր տանը պետք է միայն տղամարդիկ աշխատեն, որովհետև մենք գուցե հաջողության լույսը մեր միջոցով մեր ընտանիք է բերվել։ Աստված ուղարկել է այդ լույսը, որպեսզի մենք հասկանանք, մենք սկսենք աշխատել ու դրանով սկիզբ դրվի ինչ-որ մի նոր ծրագրի, մի նոր բիզնեսի մեր ընտանիքի հետ կապված։ Մարջան, շնորհավորում եմ քեզ։ Շնորհավորում եմ Մանուկյան Սիրանուշին, 2 բալիկների մամայի, ով ունենալով մասնագիտություն, նաև ցանցային բիզնեսում կարողանում է ստեղծել իր ստրուկտուրան, աճել, զարգանալ։ Սիրջան, շնորհավորում եմ քեզ։ Շնորհավորում եմ նաև Կարապետյան Մելինեի, երկարատև դադարից հետո ավակ խորհրդատուի ստատուսը բացելու կապակցությամբ։ Շնորհավորում եմ Մելինե ջան, քեզ նոր ձեռքբերումներ եմ մաղթում։ Մենք ունենք նաև լիդեր Գևորգյան Քրիստինեն, ով եւս երկար դադարից հետո կարողացավ վերաբացել իր բալերը։ Ալավերդյան Հայակփին, երկարատև դադարից հետո կրկին վերաբացել է ավակ խորհրդատուի ստատուսը եւ նոր մարդ, ով իդեպ Ալավերդյան Հայարփին եւս ունի մասնագիտություն, նա եւ կոսմետոլոգ է եւ մատնահարդար է, եւ բացի դրանից նաեւ կարողանում է իր բիզնեսը զարգացնել իր մեծ ընտանիքի հետ, 2 բալիկների հետ կարողանում է զարգացնել իր բիզնեսը եւ ձգտում է հասնել տնօրենի ստատուսին, եւ մենք վստահ ենք, որ իր աշխատանքը կտա ցանկալի պտուղներ։
Ուզում եմ խոսեմ նաև մի մարդու մասին, որ նոր է գրանցվել մեր ստրուկտուրայում, սակայն շատ ժրաջան, շատ աշխուժ, պոզիտիվ, դրական մի աղջիկ, ով հենց գրանցվեց, միանգամից որոշեց, որ ինքը պետք է զբաղվի բիզնեսով։ Ի զարմանս ինձ, երբ որ նա միջոկների շրջանում շատ հազվադեպ է լինում, երբ որ մարդ միանգամից որոշում է, որ ինքը պետք է բիզնեսով զբաղվի։ Աբրահամյան Զալինան ինձ եզակի մարդկանցից է, ով գրանցվեց հատուկ բիզնեսով զբաղվելու համար։ Զալինե ջան, շնորհավորում եմ առաջին Զալինե ջան, շնորհավորում եմ խորհրդատուի ստատուսը բացելու կապակցությամբ։ Թող քո ստատուսը լինի շարունակական, թող ամեն աստիճանում դու մեկ քայլով մոտենաս քո երազանքին եւ այն երազանքին, որի համար որ դու մտել ես ցանցային բիզնես։ Սիրելի ընկերներ, շնորհակալ եմ բոլորիցդ միանալու համար, շնորհակալ եմ երեկոն մեզ հետ անցկացնելու համար։ Հուսով եմ կարողացա ձեզ տրամադրել ցանցային բիզնեսի հետ կապված թեկուզ որոշակի ինֆորմացիա, որը որ ձեզ մտորման տեղի կտա։ Գուցե սա լինի ձեզ համար ճակատագրական, գուցե մարդիկ, ովքեր որ մեզ առաջին անգամ են միացել, մտածեն եւ հասկանան։ Արժե փորձել ցանցային բիզնեսով զբաղվել, որովհետեւ ցանցային բիզնեսում հաջողում են միայն դրական մարդիկ, մարդիկ, ովքեր ունեն կամքի ուժ, ովքեր որ դրական էներգետիկայով են ուժված, եւ ցանցային բիզնեսով աշխատող մարդկանց իրականում փնովում են այն մարդիկ, ովքեր որ վստահ չեն իրենց սեփական ուժերի նկատմամբ, ովքեր որ գիտեն, որ այս գործով սկսնակների սկսելու դեպքում թեկուզ սկզբնական շրջանում շատ մարդիկ կան, ովքեր որ չեն հավատում եւ բացասական կարծիքներ են հնչեցնում, միայն այդ վախը բավարար է, որ մարդիկ չսկսեն։ Դրա համար, ովքեր որ զբաղվում են ցանցային բիզնեսով, ես ձեզ բոլորիդ ողջունում եմ։ Հարգանքներից հավաստիքը, դուք հզոր մարդիկ եք, դուք մարդիկ եք, ովքեր որ թքած եք ունեցել, թե ինչ են մտածում կողքինները։ Դուք ունեցել եք երազանք, դուք գնացել եք ձեր նպատակի ետևից։ Երբեք ու երբեք ոչ մի խոչընդոտ թող չդառնա պատճառ, որպեսզի դուք հետ կանգնեք ձեր նպատակից, որովհետև ամենաառաջինը դա այն է, երբ որ մարդ ցանկանում է հասնել նրան, ինչի համար որ մտել է ցանցային բիզնես, եւ հետո մենք աշխատում ենք մեր բալիկների համար, մենք աշխատում ենք մեր ազատ ժամանակի հաշվին, մենք չունենք տնօրեն, մենք չունենք զարթուցիչ, մենք ուսուցանում ենք, մենք սովորեցնում ենք, մենք հրավիրում ենք եւ տալիս ենք նոր հնարավորություններ մարդկանց։ Շնորհավորում եմ եւս մեկ անգամ բոլորին նոր ստատուսների բացման կապակցությամբ։ Թող 7-րդ կատալոգը եւս լինի 6-ի նման արգասաբեր կատալոգ։ Կհանդիպենք վաղը։ Շնորհակալություն, հաջողություն բոլորին։